Այս ֆիզիկոսը Հարի Դաղլյանը եւ Ներսես Գրիգորյանը հասակակիցներ էին։ Երկուսն էլ ծնվել էին 21 թվականին եւ ոչ միայն հասակակիցներ էին, այլ նաեւ երկուսն էլ Խարբերդից էին։ Երկուսն էլ ծնվել էին Խարբերդում 1921 թվականին։ Խարբերդից ծնողները գաղթել էին ԱՄՆ, երկուսի զավակներն էլ դարձան Լոս Ալամոսի ատոմային զենքի նախագծման այդ Մանհեթենյան նախագծի լեգենդներից։ Այդ ժամանակ ինչ էր կատարվում Ռուսաստանում, սրանք առանձին թեմաներ են, որոնց մասին մենք շատ ենք խոսել։ Ուրեմն 45 թվականին ամռանը արդեն 1-2 ամիս անց արդեն պիտի ռմբահարվի Ճապոնիան, վերջին փորձարկումների ժամանակ Հարի Դաղլյանը պատահաբար կպնում է պլուտոնիումի միջուկին, վնասում է միջուկը, ճառագայթման շատ մեծ այսպես բաժին է ստանում, բայց որևէ մեկին ներս չի թողում։